Այսօր Մարսպետարամ Խաչատրյանը վանաձոր խոշորացված համայնքի ղեկավարի պաշտոնակատար Արկադի Փելեշյանի եւ մարզային ու համայնքային իշխանության պատասխանատու ներկայացուցիչների հետ վանաձոր խոշորացված համայնքի շին հրապարակներում էին։ Նրանք հետևում էին վանաձորի եւ բնակավայրերի սուբվենցիոն ծրագրերով եւ պետբյուջեի ֆինանսավորմամբ իրականացվող քաղաքաշինական եւ ճանապարհաշինական ծրագրերի ընթացքին։ Վանաձորում 2022 թվականի սուբվենցիոն ծրագրերը հաստատվեց եւ տասնյակ ծրագրեր մեկնարկեցին 2023-ին։ Այս տարվա համար համայնքը ներկայացրել է եւս 3 ծրագիր։ 16 ծրագիր շուրջ 28 միլիարդ դրամի արժողությամբ եւ դրան գումարած ավելացավ 3 ծրագիր 23 թվականի համար շուրջ 600 միլիոն դրամի արժողությամբ, այսինքն ինչպես տեսնում եք, Վանաձոր խոշորացված համայնքը վերածվել է շին հրապարակի։ Նաև մեր ուշադրության կենտրոնում են այն 3 գյուղական բնակավայրերը, որտեղ նախանցած տարվա ընտրությունների արդյունքում միավորվեցին Վանաձորին, այնտեղ էլ բազմաթիվ ծրագրեր կան, ճանապարհաշինություն, մանկապարտեզ, մշակույթի տներ, սալապատկում եւ այլն։ Շահումյան, Դարպաս եւ Գուգարք համայնքներում կհիմնանորոգվեն մի շարք փողոցներ։ Գուգարքում բացի փողոցների հիմնանորոգումից կկառուցվի սելավատար։ Շատ ուրախ ենք, որ ավելի մեծ ֆինանսական հնարավորություններ կան Գուգարքում սուբվենցիոն ծրագրերով աշխատանքներ իրականացնելու։ Արհավաչյան, ահա այս մտակա օրերս էներգետիկն է 5-րդ փողոցում եւ կոտեջային փողոցներում սկսվելիք ասֆալտապատման աշխատանքներն են։ Անշուշտ 21-րդ դարում յուրաքանչյուր հայի համար կարևոր է, որ ապրի մաքուր ու գեղեցիկ ասֆալտապատ տարածքում, անկանոնից գյուղա կոչվում է տարածքը, թե քաղաք։ Գուգարքում նախատեսվում է նաև կառուցել մանկապարտեզ։ Բնակավայրի մանկապարտեզը երկրաշարժից հետո գործում է տնակային պայմաններում։ Աշխատանքները կիրականացվեն 2 փուլով՝ 2023 եւ 2024 թվականներին։ Գուգարքը մոտ 5600 բնակիչ ունեցող մեծ բնակավայր է, որը 1988 թվականից մինչ օրս առանձին մանկապարտեզի շենք չունի։ Գործող մանկապարտեզ ունենք, բայց գործում է տնակային պայմաններում։ 1988-ին մեր Գուգարքի տիպային մանկապարտեզի շենքը վթարվել էր այն աստիճան, որ հնարավոր չեղավ վերականգնել քանդեցին։ Գուգարքում մանկապարտեզի շենք ունենալը չափազանց կարևոր է։ Շատ ուրախ ենք եւ շնորհակալ ենք բոլոր նրանց, ովքեր օգնում են, նպաստում են, աջակցում են եւ ֆինանսեն դրամադրում եւ աշխատում։ Լոռու մարզպետը քաղաքային իշխանության ներկայացուցիչների հետ եղավ նաև տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության պատվիրատվությամբ և ամբողջությամբ պետբյուջեի միջոցներով Վանաձորում իրականացվող ծրագրերի շինհասցեներում։ Մասնավորապես խոսքը վերաբերում է Դեմիրճյան փողոցին, Խորենացի, Մոսկովյան, Գրիգոր Լուսավորիչ, արդեն սա պետական ծրագրով։ Նաև ուզում եմ ավելացնեմ, ինչպես մյուս համայնքներում, այստեղ նույնպես, ինչը որ ես շատ եմ կարևորում, վանաձորցիներն են այս աշխատանքները իրականացնում, ինչը որ մեզ համար շատ կարևոր է, որ իրենց հանապազորի հացը չեն գնում օտարափերում վաստակում, և նաև այս աշխատանքների արդյունքում կբարելավի մեր քաղաքացիների երթևեկությունը, բարեկեցիկ կյանքը։ Արկադի Փելեշյանը վստահեցրեց, որ պարբերաբար այցեր են կատարում շին հրապարակներ եւ տեղում հետեւում ընթացքին։ Նույն այս ճանապարհը, որտեղ կանգնացենք, 50 տարի վերանորոգված չեղ է։ Մեր բոլոր ճանապարհները այդ ձեւի վիճակում աղեն, փորձում ենք սաղ շտկենք։ Շրջայցներ մենք ամեն օր ենք անում։ Մենակ այսօր չի, ամեն օր նայում ենք, շրջում ենք, նորմալ գնում է ընթացքը։ Ծավալները շատ մեծ են, ինչ սկսել ենք այս տարի պիտի վերջացնենք անպայման այս տարի, հետևողական ենք, անթադ նայում ենք, ուզում ենք իզիալական լինի ամեն ինչը, պիտի այս տարի վերջացնենք, ինչ այս տարի սկսել ենք։ Կատարվող աշխատանքներին հետևողական է նաև Լոռու մարզպետը, ով եւս մեկ անգամ վստահեցրեց. ամենօրյա ռեժիմով հետևելու են աշխատանքների որակին եւ ժամկետներին։ Մարզպետանի կողմից վերահսկվում են աշխատանքները, տեղում մենք ծանոթանում ենք խնդիրներին, արձանագրում ենք, եթե կան թերություններ, խնդիրը դրվում է, ժամկետներ են դրվում, որպեսզի այդ խնդիրները վերացվեն։
Վանաձոր խոշորացված համայնքի սուբվենցիոն և պետական միջոցներով իրականացվող աշխատանքների մեծ մասը ընթացքի մեջ է, որոշներն էլ շուտով կմեկնարկեն։ Պատասխանատուները մարզային և քաղաքային իշխանության ներկայացուցիչներին վստահեցնում են, որ ժամկետների և որակի հետ կապված խնդիրներ չեն առաջանա։ Բարեխիղճ են աշխատում։ Մինչև տարեվերջ վերնշված հասցեներն այլևս բարեկարգ կլինեն։ Աշխին Սուքիասյան, Վաչե Հակոբյան, Թղթապանակ։